Շնորհակալություն պարոն Գրիգորյան, որ համաձայնեցիք մեզ հետ զրույցի։ Մենք բարբերաբար, երբ Հայաստանում այսպես տարբեր իրադարձություններ են տեղի ունենում, մենք անպայման զրուցում ենք ձեզ հետ, ձեր դիտարկումները լսում։ Վստահ եմ, ուշիշով հետևում եք Հայաստանում զարգացող իրադարձություններին, այսպես մենք էլ վերջին օրերին կարծես նոր ու դինամիկ զարգացումների պակաս չունենք, մասնավորապես Չարաբաստիկ պատերազմի եւ ցավալի պարտությունից հետո գլխավոր շտաբը հայտարարությամբ վերջապես հանդես եկավ, այսպես առաջին պլանի վերջո եկան զինվորականները, բանակը եւ իրենք եւս պահանջում են Նիկոլ Փաշինյանի եւ նրա կառավարության հրաժարականը։ Ինչպես եք վերաբերվում գլխավոր շտաբի հայտարարությանը, հաշվի առնելով, որ անմիջապես ընդդիմադիրները եւ այն քաղաքացիները, ովքեր եւս պահանջում են Փաշինյանի հրաժարականը, կանգնեցին բանակի կողքին եւ իրենց զորակցությունը հայտնեցին, իսկ Նիկոլ Փաշինյանը այն որակեց ռազմական հեղաշրջման փորձ շտաբ իր կողմնակիցներին հրավիրելով հանրապետության հրապարակ։ Համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես շատ ուրախ եմ, որ իմ կարծիքը հաշվի են առնում Հայաստանում եւ Սփյուռքում նույնպես, եւ ինքս մեկնաբանում եմ բոլոր այն գործընթացները, որոնք տեղի ունենում վերջին 2.5 տարու մեջ Հայաստանում, այն համարելով մեր ազգի համար ճակատագրական, իսկ վերջի 3-4 ամսվա կատարվածը ազգակործան։ Գենշտաբի հայտարարությունը համարում եմ բավականին ուշացված եւ ինչ որտեղ համեստ։ Անկասկած կարիք կար արդեն հոկտեմբեր ամսին, մաքսիմում հոկտեմբերի կեսերին խառնվել գործընթացին, եւ գենշտաբը պիտի այդպես բարբեր, եւ անկասկած խառնվելը պետք է չընթանար դիվանագիտական բավականին համեստ ձևակերպումներով, այլ անմիջապես այսպես կոչված վարչապետի ձերբակալումով, վարչապետի եւ նրա որոշ կողքը կանգնած ստահակների, սկսած նրա տիկնոջից։ Այն, ինչ որի ընկավ երկիրը, դա բոլոր պատկերացումներից վեր էր մեր։ Ես ասեմ, որ օգոստոս, հուլիս ամիսներին իմ խորհրդականները, խոշոր հովակ քաղաքական համաշխարհային գործիչները զարմանում էին, որ Հայաստանում զինվորականները չեն վերցնում իրենց ձեռքի իրադրությունը, քանզի բոլորս տեսնում էինք, որ գնում է դեպի մեծ կործանում։ Բոլորս գիտեինք, որ թեժ աշուն է սպասվում Հայաստանում, բայց նման բան իհարկե կարող էր գուշակել միայն ինքը, դավաճանը, որը այս ամենի միջը կազմակերպել էր, այսինքն Նիկոլ Կոչվածը։ Ես հետևում եմ նաև միտինգներին եւ զարմացած եմ, որ այսքանից հետո մարդ կարող է այն աստիճանի, այն աստիճանի անբարական լինել, գիտեք, փողոցային են ցիրկի կրկեսի մոտ հավաքող, գիտեք, պոկնկուհիների նման անբարական, որ նա կատարի այնպիսի հայտարություններ, ինչպիսին նա հայտարարեց իր կազմակերպված կեղծ իրեն պահող, պաշտպանող միտինգավորների համար։ Մարդը գոռում է կեցի ացախ, պատկերացնում եք ստորության չափով։ Մարդը գոռում է կեցի մեր բանակը, պատկերացնում եք ստորության չափով։ Բանակի դեմ պայքարող, ամեն ինչ այնպես կազմակերպված, որ բանակը տանուլ դա սրիկան, գոռում է կեցի մեր բանակը, գոռում է կեցի մեր զոհյալները։ Դուք պատկերացնում եք զոհյալների ընտանիքի անդամների արձագանք նման ստորության։ Այսինքն, մարդը կորցրել է, եթե մարդ անվանեք Արմետին, իր չափ ու սահմանը, կորցրել է ամեն ինչ, երբևիցե բարյականություն չի ունեցել, սկսած այն ժամանակներից, երբ նա սկսեց ծառայել մեր թշնամիներին, բրիտանացներին, Սորոսին եւ այլն, այն ժամանակվանից սկսած, երբ որ կազմակերպեց առաջին մարտի մեկը, բայց ես ասեմ, որ առաջին մարտի մեկի մեջ 10 ժամ են սրիկան տալով, ավելի բարոյական կերպար ուներ, քան այս վերջին մարտի մեկի միտինգի ժամանակ։ Կարճ ասած, մեկ ժամ պետք է շուտ ազատվել երկիրը վաճառած հակաժողովրդական, հակահայ ազգադար այս անձից, մեկ ժամ ավելի արագ պետք է գործել։ Գենշտաբը
հարկ Աստծո, որ մեր գեներալիզիտը ճակատը բաց պահեց, որտեղ գիտեք, եվրոպացիք ասում էին, եթե ձեր մոտ ռազմական իշխանությունը չվերցնի իր ձեռքը երկիրը, դու պետականություն կրելու իրավունք չունեք. Ձեր ազգը շատ հին ազգ է եւ վաղուց մոռացել է իշխանական պետականությունը. Ոչ մի երկիր, ոչ մի ազգ նման ապիկարի այսքան չեր հանդուրժի, ինչպես մեր ազգը. Եվ վաղուց, վաղուց ռազմական իշխանությունը պետք է խոսնասեր, ինչպես ցանկացած նորմալ երկրում, հասկանում եք? Երբ որ տեսնում են միայն ուժով է, ղեկավարը առաջ շարժվում, նրան ուժով են հեռացնում. Մոտավորապես սա կուզեի ասել. Պարոն Գրիգորյան, մինչ մենք խոսում էինք, չգիտեմ դուք ծանոթացել եք արդյոք այս տեղեկատվությանը, թե ոչ, սակայն Նիկոլ Փաշինյանի որոշումը կստանա օրենքի ուժ։ Օնիկ Գասպարյանը իրավաբանորեն կդադարի լինել Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Նախագահ Արմեն Սարգսյանը չի ստորագրել Գասպարյանին պաշտոնից ազատելու հրամանագրի նախագիծն ու դիմել է սահմանադրական դատարան։ Զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի սահմանադրությանը համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով։ Շատեր այս օրերին նշում էին, որ գնդակն այլևս Արմեն Սարգսյանի դաշտում է եւ նա այսպիսի որոշում կայացրեց։ Խնդրեմ ձեր դիտարկումը։ Գիտեք ինչ, անկախ նրանից, ինչ ընթացք է ստանալու Նիկոլի կողմից այս անմարդկային, անբարոյական, հակազգային, ինչ բառեր կուզեք կցեք շարունակեք իմ մտքին, ասացին, անկախ նրա կատարած այս քայլից, երկիրը միևնույն է, ոտքի է կանգնել և նրան պատժելու է, Նիկոլին պատժելու է։ Ենթադրենք, ինչ ինչ ճանապարներով նրան հաջողվեց մեկուսացնել Գենշտաբի պետին, մնացած գեներալները բանակը, բայց ինքը չի մտածում, որ շուտով ոստիկանությունն է ոտքի կանգնելու։ Չէ՞ որ բանակն էլ երկար ժամանակ տևեց, մինչև գնացին այդ քայլին։ Հիմա արդեն շատ կարճ ժամանակամիջոցում ոստիկանությունն է ոտքի կանգնելու և ԱԱՀ-ը։ Իսկ ինքը չի մտածում, որ որոշակի ուժեր իրեն ձերբակալելու են, որից հետո դատելու են և գնդակահարելու, քանի որ զինվորական այսօր ռեժիմը Հայաստանում հաստատված հենց իր կողմից։ Նա այն աշճանի հիմար է, որ չի հասկանում, որ իր դիրքերը պահելու համար այն իրավիճակը, ինչ որ ստեղծել է և զինվորական ռազմական դրություն է հայտարարել, այդ ռազմական դրությունը իր դեմ է նաև շուղակել։ Այսինքն, այստեղ անհատը այլևս կապ չունի, այստեղ ժողովրդական ցասումն է և իրավունքի պաշտպանությունը։ Այնպես որ ինչ կկատարվի Գենշտաբի պետի հետ, դա կունենա միայն շատ կարճ ժամանակավոր տևողություն, որովհետև ալիքը բարձացել է։ Մենք ինքս տեսանք ինչ հնարքներով, այն հնարքներով, ինչ որ ՀՀԿ-ին ու Սերժիկին հայտնում էր, նրանից ավելի ծանր անցագործ ուղիներով, փողել բաժանելով, քյաբաբկեցնելով, նա հավաքեց մի 20,000 բաց։ Լավ, ու մարդ ասացներ մեկ էլ չակերտների մեջ վերցնենք, որովհետև նրանք, ովքեր այսօր կարող են գնալ երկրի դեմ, ազգին դեմ, իշխան Թուրքի, ես չէի անվանի նրանց մարդ, նրանք շատ կասկածելի ակներ, շատ կասկածելի, որոնք մի փոր հացով ծախում են այն ամեն ինչը, ինչ որ կարող են ծախել իրենց, իրենց ընտանիքը և այլն։ Այսինքն տեսեք, Նիկոլի հայհոյելուց հետո մենք անցնելու ենք նրա շրջապատին ծառայական մեղադրանքներ ներկայացնելու, շրջապատը թողել կգլուխը հավաքի։ Իդեպ ես դժգոհ եմ նաև ազգային ժողովում գործող հանդիմությունից, ինչպես են նրանք թույլ տալիս Նիկոլ կոչվածին դիմել հարգելի վարչապետ, խնդրում եմ պատասխանեք այս հարցին, խնդրում եմ պատասխանեք հարգելի վարչապետ, ո՞նց կարելի է դավաճել Արմենին ասել հարգելի վարչապետ, խնդրում եմ, ինչու չեն փակում Նիկոլի մուտքը արժը, ինչու չեն վարվում այնպես, ինչպես ինքը կվարվեր, այսօր իմ գործընկերներից մեկը հայաստանցի նույն բանը ինձ ասեց, պլակատներ վերցեք, փակեք նրա մուտքը, Նիկոլ դավաճան, Նիկոլ ծախված, Նիկոլ հողատու, և չթողեք ամբյոնին մոտենա,
Հարգելի պատգամավոր։ Ունենք այդ հարցի պատասխանը, ինչու է այսպիսի կեցվածք ընդունել ընդդիմությունը, հաշվի առնելով, որ նույն Բարգավաճաստանն էլ օրինակ նաև 17 պլյուսի մեջ է եւ իրենք նաև դրսում են իրենց այսպես պայքարը մղում։ Գիտեք ինչ, որովհետեւ ոչ մեկ իրեն թույլ չի տալի լինել այնքան լկտի, ինչքան Նիկոլներ։ Նիկոլի լկտիությունները բոլորին այնքան են զզվացրել, որ չեն ուզում կրկնել, բայց սեպը սեպով են հանում։ Նիկոլին պետք է հենց իր մեթոդներով սատկացնել այն նույն ասֆալտի վրա, իր շատ սիրած ասֆալտի վրա, որտեղ հենց այնպես մարդկանց էր թավալեցնում։ Այդ ասֆալտի պետք է թավալի Նիկոլը, կինը, եթե նամուս ունենա, մինչ այդ ինքը պետք է ատրճանակճարի կրակի կլորջ կնոջ գլխին և հետո իր գլխին, դրանով կփրկի իր երկու արդեն հասունացած զավակներին, հակառակ դեպքում նրանք էլ են ասֆալտին թավալելու, որովհետև պետք է օցին բնում խեղտել։ Նրա տված դաստերակությունը այյունը մեր ազգի պատմության մեջ հնալու է որպես հազվագյուտ ծախու դավաճանի արյուն, եւ պետք է այդ արյունը քոքից կտրել։ Ինչու ձգտում է դեռևս արժյում, ասենք թե եւ այլուր նաեւ Նիկոլի ասֆալտի պատրաստելու ընթացը, ես արդեն պատասխանեցի, որովհետև մարդիկ քաղաքակիրթ ճանապարհով են գնում եւ ուզում են քաղաքակիրթ լուծում տան մի խնդիր, որի մյուս կողմը կանգնած է ոչ քաղաքակիրթ, կիսախելագար, շիզոֆրենիկ, ուղղակի բացակայություն ունեցող մեկը, միած, որը կարող է հայտարարել, որ ժամանակի խոշորագույն լագույն հրթիռներից մեկը Իսկանդերը ընդհանրապես 10%-ով է աշխատել ամբողջ աշխարհի ծաղրը առաջացնելով, իր վրա Ալիևը հայտարարեց, որ բայց Իսկանդեր չի կրակվել Հայաստանում, պատկերացրեք, ինձ թքեց իր գործընկերոջ երեսին, որին ինքը ֆինանսավորում է, եւ եթե Ալիևի վերջին ելույթը լսել եք, որ այն մարդը 4 Իսկանդերը վերցնեք հայերի ձեռից, նրանց չի կարելի Իսկանդեր վստահել։ Մեա դրանց կիսա խելագար ղեկավարին նաև նա չի էլ հասկանում ինչ բան է Իսկանդեր։ Մի Իսկանդերի կրակոցը կավարտեր պատերազմը, այդ թե ինչ բան է Իսկանդեր։ Եվ պետք չէր քաղաքներ ավերել Իսկանդերով, ընդհանրապես պետք էր Բաքու Ջեյխան գիծը վերացնել մի Իսկանդերով եւ կդադարել պատերազմը, երկրորդ էլ պետք չէ լինի գործել։ Իսկ պարոնը հայտարարում է, որ 10%-ով է գործել, 10%-ը որն է 10-ը ուղարկել եք մի հատ, նա տրակ է, 4 հատ ունեք ընդամենը, 4-ն են կան։ Ինչև է, ծաղր ու ծանակ, մենք երբեք այսպես գլխիկոր չենք եղել։ Մենք Եվրոպայում ապրում ենք գլխիկոր։ Մեր ուշ կումիտքը Հայաստանն է, մենք այլ որևէ կարևոր պրոբլեմ հիմա չենք տեսնում, քան երկրին ճիշտ ուղղություն վրա դնելը, եւ եթե թույլ կտաք, ես կանցնեմ այն թեմային, որը ինձ է շատ հետաքրքրում։ Եթե կարելի է, պարոն Գրիգորյան, ես երկու հարցեր ունեմ, սա ավարտենք եւ անպայման ձեզ լսենք, որովհետեւ եթե չեմ սխալվում, դուք ֆորում եք նախատեսում վաղը կամ առաջիկա օրերին, այո՞։ Վաղը։ Այո, մենք անպայման այդ հարցի շուրջ էլ կխոսենք։ Պարոն Գրիգորյան, տեսեք, երբ դուք նշում եք, որ ի վերջո, եթե այսպես Նիկոլ Փաշինյանը հերաշտում է Օնիկ Գասպարյանին, արդյոք ինքը կարող է մյուս հրամանատարներին եւս հերաշնել, թե ոչ, եւ ի վերջո դուք ասում եք նաեւ, որ մի պահից ոստիկանությունն ու ԱԱԾ-ն այլևս իրեն չեն ենթարկվելու։ Մենք տեսանք, որ գլխավոր շտաբի հայտարարությանն անմիջապես հաջորդեց ընդդիմադիրների տարբեր գործիչների այսպես կոչը, թե ոստիկանությանը, թե ԱԱԾ-ին, որպեսզի միանան բանակի կողքին լինեն եւ ի վերջո Նիկոլ Փաշինյանին ճանապարհեն։ Ունեք այդ հարցի պատասխանը, ինչու է այսպես ինչու են հապաղում ոստիկանությունն ու ԱԱԾ-ը։ Շատ պարզ, շատ պարզ է պատասխանը, քանի որ այս արմետը բոլոր պաշտոնների նշանակեց իրեն նվիրված մտերիմների, իր մտքով չէր անցնում, որ կգա պահ, որ իր մտերիմները նույնիսկ իրան կապտակեն։ Սակայն մտերիմներն էլ բնական է, դիմանում են այնքան, ինչքան կարելի դիմանալ։ Նույն Գեշտաբի պետը, Օնիկը, եթե չեմ, Գասպարյանը, չէ՞ ազգանում, Օնիկը, հա, երկար ժամանակ դիմացավ, չէ՞։ Նա պիտի շատ ավելի շուտ անվերի կարողացային քայլը, շատ ավելի շուտ։ Նույն ձևի գլխիկոր են լինելու ոստիկանապետն ու ԱԱԾ-ի պետը, երբ որ կատարելու են քայլը, բայց շատ ուշացած, եւ բոլորը թքելու են իրենց երեսին, որ ինչու այսքան ուշացրուցիք։
Եթե հոկտեմբերի կեսին անեիք, մի 1000 զոհով կպրծնեիք, 1000 հայլուն, հրաշք, տղաներ չէին մահանա. Այսինքն, եթե 5-7000 է զոհերի թիվը, ապա պատկերացնում եք ընդամենը 1000 զոհով ավարտվեր պատերազմը. Էնպես որ այն, որ այդ կարուսները ղեկավարները ուշացումով պետք է խփեն Նիկոլին գլխի, դա դուք կտեսնեք, ես ձեզ խոսք եմ տալի դա, որովհետև այլ ճանապարհ չկա, բայց որքան ուշացնում են այնքան ամոթ և անպատվություն իրենց համար, ամեն մի ժանը թանկ է նստում մեր երկրի վրա և թշնամին հաշվարկում է ամեն ինչ, թշնամին դարանակալած սպասում է. Այլ հարց? Ինչ ունի անելու այստեղ ընդդիմությունը? Ընդդիմությունը իմ կարծիքով պետք է փոխի գործելավիճը, գործելավոճը և նոր կտրուկ քայլեր անի, որովհետև երկարատև նույն բան անելուց հետո դառնում է կատարվածը անհատան։ Ընդդիմությունը ես առաջարկեի, որ միանա Գենշտաբին և ուլտիմատում ներկայացնի Նիկոլին. Նիկոլ, կամ ինքդ ես քո գլխին կրակում, կամ քեզ ձերբակալում ենք, որոշիր, և բոլորով միասին գնալ կառավարության շենք ու ասել, չենք հեռանա այնքան ժամանակ, մինչև Նիկոլ Փաշինյանը չհանձնվի, ինքը չհանձնվի, ուղիները թողին քնդրի։ Եթե բոլորով միասին ոտի կանգնեն, մենք դրսից շատ-շատ ուժեղ իրենց պաշտպանում ենք, Մոսկվան ահավոր զայրացած է կատարվածի վրա, դե բոլորը տեսնում եք, քանի անգամ ելույթ ունեցան ինչ մակարդակների վրա ու ծաղրեցին նրա տգիտությունը, նույնիսկ Մոսկվայի որոշ գեներալները ասացին, այս տղան երևի դպրոցում թվաբանություն են չսովորել, 10% հաշվել են, չի գիտի դա ինչ նշանակում, ընդհանրապես անկրագետ է։ Մոսկվայի խոշոր քաղաքագետները հստակ ասում են, որ այս տղան ծախված է իր ընտանիքի ողմին, ինչով ծախված է իր ճնամուն, հստակ, նույնը ասում են գաղտնի ծառայությունները, կապնված է եղել անգլիական, բրիտանական MI6-ի հետ, պատկերացնեք Ռուսաստանի վերաբերմունքը, մի վարչապետի պաշտոն զբաղացնող կապկի, որը բրիտանական հետախուզական ծառայության ենթարկվել է 2005-6 թվականներից արդեն, ըստ փաստերի։ Կարճ ասած, ես կոչ եմ անում ընդդիմությանը անել վերջին, բայց շատ կտրուկ քայլը Գենշտաբի հետ միասին, և ոստիկանությանը հասկացնել, որ իրենց ուշացումը իրենց վրա թանկ է նստելու, շատ թանկ։ Պետք է մեկ ժամ շուտ այս ապիկարից ազատվել, մեկ ժամ շուտ, համեցեք։ Եվ պարոն Գրիգորյան, վերադառնալով ձեր նախատեսած ֆորումին, որը վաղն է տեղի ունենալու, խնդրեմ մի փոքր բացեք փակագծերը, ինչի մասին է խոսքը, համեցեք։ Բացեք, ուրեմն, քանի որ մենք չունենք ԱԿՆ, քանի որ չունենք պետություն, չունենք առավարություն, չունենք ղեկավարություն, մենք մեր վրա ենք վերցնում, շատ հաճախ ենք դա արել, գործել, որը այդ պահի համար հրամայական է։ Դուք գիտեք, որ Ալիևը հայտարարում է, որ Իրևանը իրենցն է, Սևանալիջը իրենցն է, Սյունիքը ամբողջովին Զանգեզուրը իրենցն է, և ուզում են իրականացնել 1900 թվականների 20-րդ դարի սկզբի այն քարտեզը, որ նրանք արդեն ավարտել էին հասցրել 12000 քառակուսի կիլոմետր Հայաստան։ Այդ դա թող մնա ըստ Թուրքիի։ Եվ հայտարարում են, որ Հայաստան չի եղել Կովկասյան Ալբանիա 7-րդ դար մետրոնությունից առաջ, իսկ Կովկասյան Ալբանիան իհարկե դա Ադրբեջանն է։ Ես կազմակերպել եմ հետևյալ լեռնագրով խոշոր միջազգային դաժողով, որի մակարդակը դուք չեք պատկերացնի անկրկնելի մասին։ Հայկական լեռնաշխարհի և հարակից տարածքների ժողովուրդների քրիստոնեական պատմամշակութային ժառանգությունը։ Ուրեմն ես խնդրեցի միանալ ինձ
աշխարհի ամենահզոր կառույցներից մեկի գլխավոր տնօրենին, Էրմիտաժի գլխավոր տնօրենը Միխայել Բորիսովիչ Պյատրովսկուն, խնդրեցի համագործակցել Մայր Աթումեշմիածինի հետ և Վենայի ակումբ պանակ կազմակերպության հետ, որի նախագահները ես և էքս-վարչապետ Չարնագուրսկին ենք։ Մենք երկու նստաշրջան, երկու պանել գծագրեցինք, մեկը քրիստոնեական մշակութային օտոների պահպանությունը, մյուսը Հայաստան, Արցախ, Աղբակ, դրա իրական պատմությունը։ Հրավիրեցինք աշխարհի մեծերին չորս լոր կոլոնից, Քենթերբերի արքիեպիսկոպոս, Լունդի համալսարանի խոշորագույն հայտնի պրոֆեսոր, Զանսբուրգի համալսարանի չափազանց հայտնի հայագետ, արևելագետ պրոֆեսոր և այլն։ Միացյալ Նահանգներից ելույթ կունենա Փայլուն ազնվորություն, որի գործունեությանը ես հետևում եմ, Ամերիկայի ճարտարապետների միության անդամ, լավագույն ճարտարապետը հայազգի, մի քանի հայկական եկեղեցիների հեղինակ, Արամ Ալաջանյանը, որը եղել է նախացյալ տարի Արևմտյան Հայաստանում, և նկարահանել է, թե ինչպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի փողերով Թուրքիան անում են, ՅՈՒՆԵՍԿՕ-ի փողերով պետք է օգտագործեն մեր օթոմների պաշտպանության վրա առավել մեր ուսումները։ Նույնիսկ ինքը վիդեո-մատուցիչը ցույց տալու է ժապավեն, որտեղ երևում է, որ արաբական բառերով քարը վերել ամենացրել է մեր կամուրջի վրա, հին հսկայական արժեք ունեցող կամուրջին, հայկական կամուրջին, ներկայացնում են որպես արաբական և այլն։ Կարճ ասած, բացելու է մեհապարը, խորին շնորհակալություն նրան, վարելու եք հեսկի և միջին Եվրոպայում և Շվեդիայում Հայաստանի Միացյալ Բարձրագույն ներկայացուցիչ Իրան Սրբազյանը։ Մենք բավականին լուրջ բանավեճերից բացի ակնկալում ենք նոր համաշխարհային կոմիտեի ստեղծում, որը կզբաղի հայկական մշակութային կոտորների քրիստոնեական մշակութային կոտորների պաշտպանության գործով, որի մեջ կլինեն աշխարհի մեծերը։ Եվ մեր եզրակացությունը, Վանաձևը, որի վրա կաշխատեն բոլորով միասին վաղջի միսոր, մենք ուղարկենք ՅՈՒՆԵՍԿՕ, ՅՈՒՆ, այսինքն ՄԱԿ, Եվրոպայի Պարլամենտ և այլ կազմակերպություններ, որտեղ բոլորի ուշադրությունը կհրավիրենք այս երկու թուրքական, թուրքալեզու երկրների համար, երկնում են, թուրքական, թուրքալեզու, ոչ իսլամական, որհետև մենք ունենք ելույթ ունեցող, որը ներկայացնելու է Կարինա Գևորգյանը Մոսկվայի շատ հայտնի քաղաքագետ, աշխարհում հայտնի, որը ներկայացնելու է Իրանի իսլամական հանրապետության կողմից հայկական օթողների պաշտպանության հայլուն արդյունքը։ Ուղղակի հիանալի արժանանալի գործ, որը բացարձակ ազատում է իսլամական աշխարհին քրիստոնյաների կողմից հայրենիքի արժանանալուն և շեշտադրվում է թուրքական գիծը, որովհետև այնինչ որ կատարվում է մեր քրիստոնեական մշակույթի շուրջ հայկական ներաշխարհում, դրանք բացարձակ թուրքերի և ազերների ձեռքի գործն է, թուրքերի և ազերիների։ Եվ ես կարծում եմ, ներծում եք մեծ պայքար, հզոր պայքար, որ Ալիևին դնենք տեղը և այնպիսի վիճակում, որ նրա լեզուն կապընկնի, նա չփորձի մյուս անգամ ասել Իրևանը ազերական է, մենք կներկայացնենք Ազերստանի իրական պատմությունը և խաղլի կարժանացնենք մի երկրի, մի ազգի, որը չունի հարյուրամյա պատմություն, բայց խոսում է 7-րդ դար մեր թվագրությունից առաջ, մեր թվագրության ժամանակ էլ չէ։ Մեր նպատակը սա է, այսինքն պատերազմ կեղծարարների դեմ, ինչպես Պյատրոցկին ասեց, ասեց ձեր մոտ ոչ թե գիտական պետք է գտնելու, այլ պատերազմ է կայտերացնել։
այո Միխայել Մոյսովիչ, որը դեռ կատարվում է կեղծարարություն եւ մեր կոթողների ոչնչացում, քրիստոնեական հզորագույն մշակույթի ոչնչացում։ Այսքան։ Պարոն Գրիգորյան, եւ ամփոփելով գալով նորից ներքաղաքական իրավիճակին, տեսեք, քանի որ դուք շատ վստահ եք ասում, որ ի վերջո Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, որովհետեւ վաղթը ուշ նրա, այսպես ասենք, հեռացումը կամ ճակերտներում վաղճանը շատ մոտ է, բայց տեսեք, օրինակ երեք ինքը իր հրավիրած հանրահավաքին ասում է, որ գնալու ենք սահմանադրության փոփոխության շատ արագ, ինքը խոսում է, որ մարտի 1-ը ամբողջությամբ բացահայտված է, Գենշտաբի տարածած հայտարարության նորը ասում է վերջ թավիշին, խոսեց նորից արտերտ ընտրություններից, դուք ինչպես եք վերաբերվում նրա այս հայտարարություններին եւ այս ամենի ֆոնին նրա հերացումը որքանով է իրատեսական։ Ես շատ դրական եմ անցալում նրա այս բոլոր հայտարարությունները, իսկապես բացառիկ խելամիտ բան է ասում։ Մենք Թավիշին վերջ կտանք եւ Նիկոլին ասֆալտի վրա կսատկացնենք, այո, ճիշտ է ասում, վերջ Թավիշին։ Մենք համանրդական փոփոխություն կանենք, որովհետեւ Սերժ Սարգսյանը արած համանրդական փոփոխությունը վերեց այս հայտարարությանը։ Եվ մենք քոքից կփոխենք Հայաստանը, սակայն հետևյալ ճանապարհով։ Բոլորը առաջնորդ են մնալիս։ Առաջնորդի խնդիր կա ողջ աշխարհում։ Ոչ միայն մեր պետության համար, բոլոր պետությունների համար մի նոր ժամանակաշրջան է սկսվել, որտեղ կա առաջնորդի դեֆիցիտ։ Ինչու՞։ Որտեղ 30 տարի, վերջին 30 տարվա մեջ բոլորը դարձել են երկրի ղեկավար պոպուլիզմով, այսինքն կեղծ խոստումներ տալով։ Ականջա հաճո խոստումների սպարման ուղով դարձել են նախագահներ, պրեմիերներ եւ այլն։ Ամենասարսափելին Հայաստանում տեղի ունեցավ իդեմս Նիկոլի։ Ես արդեն 7 ամիսը առաջարկում եմ ձեր քաշել լիդեր Մանգալուց։ Սխալ ճանապարհ է սա։ Ում դնում է սխալվում է պարտադիր։ Եվ առաջարկում եմ ոչ կուսակցականների, արհեստավարժների կառավարություն, որը 5-6-7 հոգով կգեկավարվի եւ կեսը կլինեն Եվրոպայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի խոշոր հայ գործիչները։ Այսինքն գործարարներ, քաղաքական հզոր գործիչներ, որոնք երկնքից աստղեր են իջացնում Եվրոպայում եւ այլուր։ Այս կարգի անհապներ մենք ունենք եւ դրանց աստղադյուրը կաշխատի այնպես, որ առաջինը չենք թողի, որ որևէ մեկը սխալ գործի, անմիջապես սխալը կնկատենք։ Երկրորդը, մենք ունենք հզոր ներդրումային հնարավորություններ։ Մենք կարող ենք միլիարդներ բերել երկիր եւ 3 տարին բավարարել, որ Հայաստանը դառնա անճանաչելի։ Տվեք մեզ 3 տարի Հայաստանի փայլուն մասնագետներով անկախ կուսակցական պատկանելությունից։ Որ կուսակցությունից ուզում է լինի, միայն լինի սուպեր պրոֆեսիոնալ, լիքնեն։ 15-20 հոգի Հայաստանից, 15-20 հոգի դրսից, մոտ 50 հոգանոց մի կառավարություն, որը կբերի մի շարք միլիարդների հասնող ներդրումներ եւ հիանալի ներդրումային ծրագիր։ Ես աշխատում եմ ռազմաարդյունաբերության վրա շատ ինտենսիվ, IT տեխնոլոգիաների վրա շատ ինտենսիվ, քիմիական ոլորտը մենք կարող ենք վերականգնել չնայած բավականին ուշացումով, բայց իդեմս նաերիտի, մենք կարող ենք ոտի կանգնացնել ամբողջ երբեմնի քիմիա եւ այլն եւ այլն։ 3 տարվա մեջ մեր բյուջեն ոչ միայն ինքնածած կլինի եւ հողի կարիք չենք ունենա, այլ մենք սկսենք պարտքերը փակել։ Մենք պետք է սկսենք պարտքերը փակել, ոչ մի նոր պարտ, հակառակ պետք է մեր սերունդներին ազատել ապագայում այս ստահակների վերցրած սարսափելի պարտքերը մարելու արհավիրքից։ Այսա իմ կոչն է, խնդրում եմ մի մանեկեք, ոչ մի լիդեր չկա նման անձնավորություն, այլ գնացեք այս ուղով, որ մենք կազմում ենք արհեստավարժների, բարձր մասնագիտացված պրոֆեսիոնալների ոչ կուսակցական կառավարություն, իմ կուսակցությունը իմ ազգն է այս բանաձևով։ Այս սրանում ես կուզեի վերջացնել,
Ցանկանալով պարոն Գրիգորյան համեցեք։ Ցանկանալով իրականացում այս մեր հրաշալի չափազանց իրական ծրագրերին, ես համարում եմ սրանք բացարձակ ռեալ իրագործվող եւ ընդամենը խնդրում եմ ժողովրդի կողմից հավատացնել այս մեր առաջարկին։ Շատ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, վաղվա ձեր ֆորումին էլ հաջողություն։ Շնորհակալ եմ շատ։